Հաչ կղզու ազգային պարկը, որի մակերեսը կազմում է 56 քառակուսի կիլոմետր, տեղակայված է Ուկրաինայի եւ Ղրիմի թերակղզու միջև, այստեղ ոչ ոք չի բնակվում։ 1902 թվականից ի վեր կղզու ափերը հսկում են փարոսները։ Ամռան ամիսներին այստեղ գալիս են սեզոնային աշխատողներ զբոսաշրջիկներին սպասարկելու համար, եւ միայն 3 պահնորդներից բաղկացած խումբը մնում է ամբողջ տարի։ Կղզին երբեք մարտաբնակ չի եղել եւ դրա շնորհիվ պահպանել է իր հարուստ կենսաբազմազանությունը։ Այդուհանդերձ ամռանը հատկապես այս տարի կարանտինային միջոցառումների թուլացումից հետո շատերն են այցելում կղզի բացահայտելու անաղարտ բնության սքանչելիքները։ Եվրոպայի գրեթե ամբողջ տարածքը բնակեցված է։ Դժվար է գտնել վայրի բնության այնպիսի մի անկյուն, որտեղ չլինի մարդու ազդեցությունը։ Ամենահին փարոսը, որը կառուցվել է 1902 թվականին Գուստավ Էյֆելի ուսանողի նախագծով, շահագործվել է մինչև 1997 թվականը, մինչև ավելի ժամանակակից նոր փարոսի տեղադրումը։ Ջալիլհաջ կղզու եզակիությունը և հետաքրքրությունը պայմանավորված է նրանով, որ իր պատմության գրեթե ողջ ընթացքում այն բնակեցված չի եղել, և միայն 20-րդ դարում այստեղ սկսել է ծավալվել գյուղատնտեսական գործունեություն։ 1960-ականներին կղզում հիմնադրվել է անտարտտեսություն և ներմուծվել են կենդանիներ որսի համար։ Սելխոզդեյտելնեսք, թվականին կղզին ստացել է ազգային պարկի կարգավիճակ, որից հետո որսը արգելվել է։ Պահնորդ Օլեքսանդր Վեդենինգը իր գործընկերոջ հետ միասին բարեկային ծառայություն են իրականացնում Ջալիլհաջի տարածքում։ Ամենառավոտ նրանք բարձրանում են լճերի մոտ, որտեղ կենդանիները հավաքվում են ջուր խմելու։ Նրանց թիվը մշտապես վերահսկվում է։ Ձմռանը Վեդենինգը կերակրում է կենդանիներին, որպեսզի նրանք գոյատևեն խստաշունչ եղանակային պայմաններում։ Կղզում ապրում են 200 բծավոր եղջերուներ և 170 եղնիկներ, որոնցից 3-ը ալբինոս են։ Աշնանը նրանց մի մասին տեղափոխում են այլ ազգային պարկեր։ Կղզու կենդանական աշխարհի մեծ մասը կազմում են մուֆլոնները, որոնք համարվում են բոլոր ժամանակակից ոչխարների 2 նախնիներից մեկը։ Այստեղ բնակվում են նաև աղվեսներ և վայրի վարազներ։ Ափից կարելի է հետևել ծովում խայտացող դելֆիններին, որոնցից առավել հաճախ հանդիպում են սևծովյան շշակիտ, սպիտակակող սովորական և ազովյան դելֆինները։ Զբոսաշրջիկներին թույլատրվում է վերաններ տեղադրել փարոսի հարակից 45 հեկտար տարածքում կամ ավելի վեր ծովափին, մնացած 5000 հեկտարը պահվում է անեղծ։ Ջալիլհաջում առաջին զբոսաշրջիկները հայտնվել են 1990-ականներին։ Նրանք կարող էին գալ այստեղ միայն փոքր նավակներով։ Կղզին առավել հայտնի է դարձել վերջին 5 տարիների ընթացքում և հատկապես համավարակից հետո։ Այս տարի մինչև հունիսի կեսը Ջալիլհաջը գրեթե դատարկ էր կորոնավիրուսի պատճառով, սակայն սահմանափակումների մեղմացումից հետո կղզին դարձյալ ընդունել է հազարավոր այցելուների։ Այժմ 2 շոգենավ որական 3 անգամ բերում է մոտ 800 զբոսաշրջիկ, որոնցից սակայն միայն 30%-ն է գիշերում կղզում։ Այստեղ հոգով ես հանգստանում, ցավոք Ուկրաինայում այսպիսի կղզի գտնելը գրեթե անհնար է։ Відчуваю, чесно, духовний спокій, морально відпочиваю від цих всіх. Այստեղ լիովին վերանում ես բարձր տեխնոլոգիական մերօրյա աշխարհից և հոգեկան հանգստություն գտնում։ Անկեղծ ասած, ուզում եմ ինձ իսկական մարդ զգալ, կուսական բնության գրկում, այլ ոչ թե ռոբոտ։ Почути себе людиною, а не якимось роботом.
Կղզու տարածքի մեծ մասը արգելավայր է, այդ պատճառով շատերին չի հաջողվում իրագործել մեկուսի և խաղաղ հանգիստ վայելելու իրենց երազանքը։ Այստեղ կային ամենն, ինչ կուզեի ունենալ այս պահին։ Իհարկե որոշ զբոսաշրջային գոտիներ մարդաշատ են, ինչպես այս փարոսի շուրջը։ Սակայն այստեղից 20 կիլոմետր հեռու գտնվող գոտում մարդիկ քիչ են կամ գրեթե չկան, այնպես որ որոշել եմ գնալ այնտեղ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։